Բարևի գոսիրել ինգ ընտերներ, ուրեմն հետևյալն է հարցը, այսօր մենք պացման խոսկմ ունեինք, որ պետք է լար, ես չի դին է ատիկա, բարձվես ուշանագով մեր պարեկամը, հետևապար ժամանակ խնայելու մեր պան չգա խոչենքորդում չգա պացիան են կալումով և ինչ կվերապերի այս սերնարգին է դեվյալը ուզեմ ամբայման որեն նշել։ Վերջին շորջային մանավանդ ասմիջին արվելյան այս դակնապներում պերման պորորսակ տրագանի մաստով, այսին կրկրիչ ոչ տեր պրովոկտիվ իմաստով, այլ կերելու իմաստով պան է հետաքրկրական է միտ, արդյոք ինչ նորջում դամ, ինչ պան բիլի գարենա այսօր բան Արմենագա Պրամյանը մեզի սել այդ մասին, մանանդ Եվ այդ շատ տեպքերում մեջ հայգգան տեպքերը, հայգգան իրատարձությունները, թրբակները, բադահարները, ծերնարգները շատ բզդիկ կերել ինգոր։ Եվ մենք չենք պավարար դրգորսը։ Հոգեպանական որեն և ենտակ իդագիցի մեջ Հետևապար խոսկը բարոն Արմենագա Պրամյանին է, ուրեն ծերնար հետևյալ բիցելով բիտ են տանա, ուրեն բարոն Պրամյանը բիտի նախ կարջ բիջոմ ունի, որ կան որ իմացը, հետո խոսկ բիտի արնե, անգեյետ կարծուններ Կսնդրեի բոլորս միասին մեկ վարգան ոտքի գանդենք այդ։ Շանգարություն։ Հարգելի հայրենակիցներ, առաջին էրդին գեցանգանան շանգարություն խոսկը սեսեն, բարոն Տակեսյանին, որ մեզ այս հարիտ կտեղա Հայկազյան ամասարանի առաստախին դակ ներդյասնելու Հարեմետյան Հայաստանի իրավական տրտածրարը այսօր։ Իսկապես, իշկան խոր իմաստ ունի, որ հայ ժողովուրդի ծեղասպանություն են մեկ դար հավելի հետո, շրանգալություն գհայտնեն պոլոր մեր հայրենակիցներում, որ ներգա են, որպես պարեգամ, որպես ընտանիքի անտան, որպես Արմենյան Հայաստանի ներերալյալ Կիլիկիա պրգվա շողովուրդ, որպես հայրը։ Ինչ պիտի կրնարգենք Արմենյան բզդիկ վիդեումը ներգահասնեմ ձեզի։ Այս բրնակ նշել, որ այսօր հոգդեմբերի 21 ենք, ինչ կնշանագեր հոգդեմբերի 21 ենք, կամ ավելի ճիշտ 20 ենք։ 96 տարի առաջ Ֆրանսիա և Թուրքիան ստորագրեցին Անգորայի պայմանագիրը, որդեղ վերջմը գուզեին դալ Կիլիգիո և Արմենյան Հայաստանի հայության իրավում է։ Նուն ժամանակ վիապարտեր առան կատոլիկոսը, այդ առանություն անտես եկավ էրեք,
որ մարդուն իրավունքներ ու դատարան կողմեն չընդունեցավ իր օղոտը։ Կարկա կամ չկա, ինչ խոսենք այդպես։ Անդիմաստով գուզեի վիդեոմը ձեզ ներկայացնեմ գաղված հայկական լեգիոնի ստեղծումը, հայրուն ամյակը։ Երկրորդը անմիջապես կշարունակենք իրականության կապված արևելյան Հայաստանի հարցով։ Հիմա վիդեոն կտրեմ։
Ագրություն հիմա դիտի օրնակս դիտարկումը սկսել է աշխատանքը Չեմ գնալ ներկայացնեմ այսօրվան Արևմտյան Հայաստանի հարցը առանց ներկայացնելու ինչ որ կատարվեցավ Արցախյան պատերազմի ժամանակ, որովհետև ուղղակի անշուշտ կապ է։ Պատասխանը կգտնվի Սևրի պայմանագրի մեջ, հոդված 92. Ադրբեջանի և Ռուսաստանի հետ Հայաստանի սահմանները ըստ պաշտոնական գրոշվի շարգրկված պետություններում ընդհանուր համացանությամբ։ Եվ 89-րդ հոդվածով նախատեսված որոշումը արդեն ընդունված կլա, և եթե հարկե հետո այս կամ այն շարգրկված պետությունները չեն կարողանալ ընդհանուր համացանությամբ որոշել իրենց սահմանագիծը։ Ինչ կապ ունի այստեղ Արևմտյան Հայաստանի հարցը և Արցախը։ Եվ ազերբայջանցիները ասկացան, որ չի ժամանակն է ոչնչացնել Արցախի հայությունը և գրավել Զանգեզուրը, որպեսզի միանան Նախիջևանի հետ, անժամանակ պատերազմը սկսան։ Առանց աշխիարներով Սևրի պայմանագիրը, Ադրբեջանը կհիմնավորի այդ բոլոր ամսագործությունները Բաթումի պայմանագիրի վրա, որտեղ ճանաչված է Ադրբեջանի 1918-ի սահմանները Երևանի Հանրապետության հետ, 1918-ի հունիսի 4-ին, մայիս 30-ի 4 օր հետո։ Սա շատ կարևոր է, որովհետև Երևան, որ շատ քիչ են, որ գիտեն, որ Ադրբեջանի սահմանները ճանաչված են, ճանաչումը ստացան Բաթումի տաշնագիրի հիման վրա, հունիսի 4-ը 1918-ը։ Այդ կողմեն կուզեի, որ ուշադիր ընդնակ, եթե կալդարի գան, որ կուզեն նշել մայիսի 28-30 հայուր ամյակը, շատ կխոսվի այդ մասին, նույն ժամանակ պիտի նշել Ադրբեջանի սուտ սահմանները, որ ենք ասել, ընդունեցին 4 օր հետո։ Հայուր ամյակը իրենց համար։ Մեկը մյուսին հետ ուղղակի կապ ունի, ուզած, չուզած։ Այսինչ ու վտանգավոր է Արցախի համար և նույն ժամանակ Արևմտյան Հայաստանի համար այդ տեսակ հայուրամյակը։ Առաջին, ժողովուրդը որպես ամբողջական ժողովուրդ և որպես փնիկ ժողովուրդ, որ ճանաչումը ստացավ ինքնավորոշման իրավունքով մինչև անկախություն, Արևմտյան Հայաստանի հայությանն է, դուք եք։ Երբ կխոսիմ Արևմտյան Հայաստանի մասին, հայության մասին, ձեր մասին կխոսեմ։ 29 դեկտեմբերի 1918-ին Արևմտյան Հայաստանի հայություն ստացավ ինքնավորոշման իրավունքը մինչև անկախության ռուսական դեկրետով։ Սենտե դուք ստացել եք ադիրավունքը 5 ամիս, մայիս 28-ից իմ 5 ամիս առաջ։ Այդ մասնավոր դեկրետով կողմեն, ինչպես որ ճանաչվեցավ Ֆինլանդիայի անկախության 7 օր առաջ, 7 օր մեզ մի առաջ Ֆինլանդիայի անկախություն ճանաչվեցավ։ Այդ դեկրետը ուժ ունի այսօր Ռուսաստանի սահմանադրության մեջ, որպես շարունակող պետություն, նույնպես մեր պետություն։ Ասենք թե այսօր, եթե ես կներկայացնեմ Արևմտյան Հայաստանի համակարգը, մեր պետությունը, նույնպես Ռուսաստանը շարունակող պետություն է։ Ասենք թե դուք Արևմտյան Հայաստանի շարունակող պետությունի անդամներն եք։ Այդ դեկրետը կգտնվի այսօրվան Ռուսաստանի սահմանադրության մեջ, առաջին սահմանադրության մեջ, և անշուշտ դուք ալ լավ գիտեք,
որ բացի Ռուսաստանը, Ռուսաստանի մասին պրոպագանդա չեմ անում, այս բացի Ռուսաստանը, այսօր Արմենիան Հայաստանի տարածքի մեջ ուրիշ պետություն չունի կոնսուլատ, եւ այդ կոնսուլատը գտնվի Թրեմիզոն, դա պետք է նկատի առնել։ Երկրորդ, դուրքը Հայաստան պետության սահմանները որոշված չէին այն ժամանակ։ Լավ գիտեք, որ առաջ կճանաչվի պետությունի անկախությունը և վերջը կնշվի իրենց սահմանները։ Մինչև այսօր Արմենիան Հայաստանի Թուրքահայաստան համագարկը չի ընդունի կամ չի ճանաչի Բատումի դաշնագրի ոյևէ օդվածներ կամ սահմաններ Թուրքիայի հետ կամ Ադրբեջանի հետ։ Նույնիսկ չի ընդունի կամ չի ճանաչի ոյևէ ուրիշ իշխանության ոյևէ ձևով հայկական տավարներու վրա, ինչպես որ նշված էր մայիս 30-ին Թիֆլիսի հայտարարության մեջ, մայիս 30-ին հայտարարությունը անմիջապես ցեզի ներկայացնեմ, որպեսզի դուք եկեք։ Այդ հայտարարությունը։ Ուրեմն, Արցախյան պատերազմի հարցը ուղղակի կապ ունի Արմենիան Հայաստանի հետ իրավանական տեսանկյունից։ Անդիմաստով է, որ Արմենիան Հայաստանի դամավորները եկած են մասնակցելու համար Արցախի պատերազմը, Արցախի ժողովրդի և Արցախի Հայաստանի իրավունքները պաշտպանելու համար։ Ուզեի, որ ճիշտ երկրորդը, որ բավական դամավորները եկան, մենք ասենք Արմենիան Հայաստանի ժողովրդի կողմեն, ձեր կողմեն Արցախի պատերազմը մասնակցելու։ Եվ ինչ իմաստով եկան, եկան ժողովրդի իրավունքները պաշտպանելու և հայրենիքը պաշտպանելու համար։ Մինչև իմ անգույմա մեզի համար Արցախը մաս կգազմեն 1920-ի Հայաստան պետությանն է, այսօր Արմենիան Հայաստանի որոշված։ Մեզի համար Արցախը Հայաստան պետության մաս կգազմեն։ Մեր բանակի անունը ազատագրական բանակն է։ Ազատագրական բանակը մեջ մեր Արցախյան պատերազմի մասնակցության ժամանակ մեզի երկու կարևոր գիտակցություն կենա։ Առաջին, ինչպես հայը բնիկության իր բնիկությունով գտնա պատերազմի ժամանակ վերակայներ ամեն հայու ներքին ուժերը, ինչպես մեր բնիկությունը պատերազմի տակ գտնա վերակայներ մեր ուժերը, իսկական մեր ուժերը։ Երկրորդ, ինչպես հայը գտնա իր ազգային բանակը ոտքի դնել։ Լավ գիտեք, տեղյակ եք, որ 1991-92-ի ժամանակ ոչ Հայաստանի Հանրապետություն, ոչ նա Արցախը բանակ ուներ։ Եվ այստեղ ինչքան է մեր մասնակցությունը բանակի ստեղծմանի կապված։ Մասնավոր ուսումնասիրություն պատրաստեցի գոչված Արցախյան պատերազմի ազատամարտիկ բերու օգեպանության վերաբերյալ, որով էլ է դուք ալ լավ գիտեք, որ մենք որպես կամավոր, որ կացինք հարսավ դրվելու, մենք կացինք հատուկ հոգեպանդրումով, հատուկ հոգիվով։ Այդ հոգին, որ մենք տեսանք իչ մարաջ հատական եգյոնի զիվորների մեջ։ Նուն հոգիվով, նուն ֆետայինական և նուն զինվորական հոգիվով մենք կացինք Արցախի ժողովրդի և տարածքը հայրենիք պաշտպանելու։ Մենք ապրում ենք այդ աղբյուրից, մինչև այսօր։ Եվ այդ աղբյուրն է, որ կողնե մեզի վերադայնելու մեր ինքնությունը որպես քնիք։ Մենք ճիշտ խոսինք, Արմենիան Հայաստանի մեջ կամ Թուրքիո մեջ, ինչպես որ ներկայացված է այսօր, մենք փոքրամասնություն ենք,
իրապես դուք գավադակ, որ ձեր ընտանիքները, ձեր ազգը փոքրամասնություն մնե Արևմտյան Հայաստանին մեջ, այդպես բաներ գավադակ, չէ գավադակ, որովհետև այդ բնիկությունը գաղտի ձեր մեջ մինչև այսօր, ինչ որ դուք գզգաք, ես այդ զիման, բնիկության հետ կապված։ Մենք կրոնական փոքրամասնություն ենք Արևմտյան Հայաստանին մեջ կամ Թուրքիայում մեջ։ Այս դիկրանմեծի ժամանակ գներեք, գրոն, ատ գրոնը, որ այսօր ունինք, ատ գրոնը չկար։ Մենք գրոնական փոքրամասնություն չենք Թուրքիայում մեջ կամ Արևմտյան Հայաստանին մեջ։ Եվ ատ հատուկ տերմինների վրա պիտի աշխատենք այսօր, որպեսի ատ քաղապարը շատական կլսենք ազգային քաղապար դեպքեր, այս ոչ մեկը չի պատասխանել մեզի ազգային քաղապարի մեջ, ինչ կտնենք, ինչ կա, հանգը ինչ է, այդ ազգային քաղապարախոսության մեջ, առաջին կա բնիկություն, մեր բնիկություն, ինչ որ դու կզգաք, մենք բոլորս կզգանք, ինչ որ այդ իմաստով է, որ պետությունները միասին կազմակերպեցին ցեղասպանությունը հայության անդեմ։ Հիմա մեկ վարգան դուք դեպեք, որ ինչպես խոսինք ցեղասպանության մասին։ Իսկապես դու գավարակ, որ ցեղասպանությունը հայ ժողովրդի ցեղասպանություն, ոչ հայկական։ Մենք հայկական ցեղասպանության մասին չենք խոսում։ Եվ Լենքին, Լենքին ստեղծեցավ ցեղասպանության բառը, ինքը ուսումնասիրեց առաջ հայերի թուրքական ճարտերը, հայերի անտերը, թուրքական ճարտերը, հայերի անտերը, ինչպես կնամադայր, որ ցեղասպանություն, որպես անձնագործություն կդառնա այսօր հայկական։ Եվ ինչու մենք այդպես տերմինները օգտագործենք մեր պատմությունը ներկայացնելու համար, ես չեմ հասկանում, հայերում ցեղական, հայ ժողովրդի ցեղասպանությունն է, ոչ հայկական։ Հայկական ցեղասպանությունը ուրիշ բան կնշանակի։ Հիմա դու կար նախկինը։ Եվ դու կար չեք համատար, որ ցեղասպանությունը սկսավ 1915-ից։ Դու կար նախկինը։ Ցեղասպանությունը սկսավ 1894-ը Սասունի ճարտերով, որովհետև Աբդուլլահ Երկուսը մասնավորապես կազմակերպելով հատուկ գումար խրկեց այդները, որ թռավ իր անունը, Ամիդյան ուներ, խրկեց հայերու վրա։ Լավ գիտեք, որ պետական որոշումով այդ ուները կարողացան ոչինչ ասել մեր ժողովուրդը։ Ինչու մենք մեզի ճիշտ ձևով չենք ներկայացնել մեր պատմությունը, իրականությունը։ Եվ դուք լավ գիտեք, որ այդ ցեղասպանությունը, որ անցավ մեր վրա, չանցավ երկու տարվանա վրա կամ երեք տարվան, մոտ 25 տարվան մինչև 1923-ը։ Հիմա, գիտեք կամ չեք գիտեք, մենք միասին բոլորս չկարողացանք մեկ բանասերի մեջ շնորհքով ներկայացնել ցեղասպանության հարցը։ Վերջի վերջո մենք որոշեցինք և այդ բանասերով, որ պիտի հիսեմ ձեր, Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը հայտարարել, որ իր ժողովրդի անդեմ դատարկվեցավ ցեղասպանություն 1894-ից մինչև 1923, երեքը թուրքական կառավարության, իր հաջորդ կառավարության կողմեն Արևմտյան Հայաստանում, ոչ Թուրքիայում, ոչ Օսմանյան կայսրությունում, կամ չէ։ Այդ բանացելը համաձայն է, իմ կարծիքով գտիսեք ինձ հետ համացայն։ Ինչու մենք չկարողացանք բեդությունների դիմաց տնել այդ բանացելը, որպեսի բեդությունները նույն ձևով ճանաչեն մեր պատմությունը։ Եթե գնայինք Ուրուգվայի ճանաչմանը, գիտեք, որ Ուրուգվայի ճանաչմանը, որ մենք գսենք, որ առաջին ճանաչումն է, գիտեք, որ Ուրուգվայի ճանաչմանը ցեղասպանության բառը չի գա մեջը։ Ուզեք դարտամ,
առաջին ուտված ուկոն է։ Առաջի գա ապրիլի 24 հայտարարվում է հայ նահատակներու հիշատակի օր։ Նվիրված 1915 թիվի այդ ազգության կոտորվածների զոհ գտնված ներկայացուցիչներին։ Ուրիշ բան չի գա։ Միշտ ուտվածների մեջ այդպես նշված չէ ցեղասպանություն։ Ասեք թե մենք ինչի վրա գտնավորենք ցեղասպանության ճանաչումի պրոցեսը։ Եթե Ուրուգվայի պարլամանտի ազգային ժողովի սենատի հայտարարության մեջ ցեղասպանության բառը չի գա։ Ուրիշ բան, Ֆրանսայի ճանաչում։ La France reconnaît publiquement le génocide arménien de 1915. Qui s'apprend Janachman Mane, Janachum Mane. France a que Janachi, Haïgatan, Tiraspanoukyun, Azainaru Tasnehengi. Atpas Pan, Zarmanali. Yero de, que nam nergastem, Rusastani, Janachum, vol, Kichma Aveli, Modige. Իսկական, մեր իսկականության, որտեղ Ռուսաստանը գնշի, որ կատարվեց ցեղասպանություն 1915-ի մինչև 1922, Արևմտյան Հայաստանի տարածքի վրա։ Ինքը Ռուսաստանը կկապե իր ճանաչումը մեր անկախության ճանաչումի հետ, որ մենք ստացել ենք իր կողմը։ Ամենեն խայդարակ ճանաչմանը գիտեք որն է, Եվրոպ ալեմանտ է, որ միապարդերը էրեք ամանցյալորը երուն դունեցավ։ Եվրոպ ալեմանտի ճանաչումը, կե ճանաչի հայ ժողովրդի ցեղասպանություն, այս ամիջապես գնշե ոտված երու, որ հայությունը ոյևէ հիրավում չունի, ոյևէ տեսակ բանաշներ ներկայացնելու այսօրման տուրտոց իմանց։ Իմա մենք ատտես ճանաչումները դետ մենք, և մենք երտանք, ասենք է, մեր ներկայացուցիչները գերտան Եվրոպ ալեմանտը երուտ ունենալը, առանց փոխելը ատոտվածը, ճիշտ չի, մեկ խոսքով, դարիների վեր կաշխատինք, որպեսի աշխարը ճանաչի մեր ցեղասպանություն և Թուրքիա ճանաչի մեր ցեղասպանություն, այս մենք չկարողացանք դարտավորել ադմիջալը, մենք միասին։ Ինչու պետք է անպայման մեր ամբողջ աշխարը, մեր ամբողջ կյանքը դնենք ցեղասպանության ճանաչմանի վրա, ճանաչումի վրա, ինչու։ Ասենք թե մեր վիզը պիտի գախենք նորեն Թուրքիով վրա, և պիտի սպասենք, որ Թուրքիան ճանաչի, որպեսզի մենք կարողանանք շնչել կիչմը, այնպես է իրականություն։ Սենտեղ մենք կյանք չունենք, Արևմտյան Հայաստանի հայություն չկա, Թուրք չկա, մենք իրավունքներ չունենք, ես գավաթուց եմ ցեզի, որ բոլոր իրավունքները ստացել ենք, որ աշխարհը ճանաչեց մեր պետականություն, որպես Արևմտյան Հայաստանը, որպես նույնիսկ Հայաստան, այս դու կսեք չէ, ինչուչ կսեք չէ, ատար չեն ասկնար։ Եվ մենք կսպավիք ուրիշ հարցերով, որ ընտանհատես կապ չունին Արևմտյան Հայաստանին են, կամ Արևմտյան Հայաստանի հայության իրավունքն են։ Դերյակ եք, որ ՄԱԳ-ի մեջ 144 բնությունները ճանաչեցին բնիկ ժողովրդներում իրավունքները, և մենք որպես բնիկ ժողովուրդ մեր իրավունքները ճանաչված են ՄԱԳ-ի կողմեն 144 բնությունին։ Եվ դուք դերյակ եք, որ մենք որպես Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդ կմասնակցենք բոլոր ՄԱԳ-ի ժողովները, որ կապված են բնիկ ժողովուրդներում են։ Դուք դերյակ եք, որ ապրիլ 24-ը 2014 մենք հայտարարեցինք, որ կվերագայնենք հայկական ռեգիոնը։
աշխարհի դիմաց անձամ ես ստորագրեցի այդ ժամանակերը եւ ինչու համար դիայապ չէ դամ ինչու համար պետք է վերադառնանք հայկական ռեգիոն մեր ժողովուրդը ապավելու համար մեր ժողովուրդը բերելու համար դերյակ է որ քացինք անդիմեցինք աշխունապես սուրյայի արտաքին գործով նախարարը որպեսի ոյեմ է դուջումը ներկայացնեն կեսապի հարցով դերյակ չէ դերյակ եք որ անոնք համասարություն դրվին մեզի որ մենք էրտանք լատարկյակ Եվ անդեղ կազմակերպենք մեր երիտասարդությունը, որպեսի կոնե մասնակցել կեսաբի ազատագրումը։ Գիտեք, քանի հոգի, քանի զոհ դրվավ կեսաբի ազատագրումը, մոտ 800 վիրավորներ և զոհեր, 3 ամսվան մեջ, ոչ, ոչ դար Հեզբոլլայի զորքերը, կառավարության զորքերը, ոչ միանգամայն, դար լիբանանական կողմեն քրիստոնյա զորքերը, տարբեր խումբեր կային, տարբեր ուժեր կային հայկականալ, բայց իմացեք, որ շատ դվին, որպեսի քեսաբը ազատագրեն։ Եվ մենք Ազ ոյելի դիմաց, ոյև է սեղով գրիշեք, չէ, այս կեսատու ազատ կարևոր չեն մեզի համար, շատ կարևոր են, ատ դզդիկ կաղաքը շատ կարևոր են մեզի համար. Ադիմաստով ադամեն ինչ տանելու համար, մենք չեն գրնար դզդիկ խումպով աշխատին, չեն գրնար ատես կազմակեր պության մագարդակով աշխատինք, չեն գրնար գրոնական ոջախի պես աշխատինք, մեր Արևմտյան Հայաստանի հարության համար բագասեր ամագար, բագասեր պետական ամագար, մենք ամեն ինչ ունինք, լեզու ունինք, մշակույթ ունինք, աշխարհ ունինք, Արևմտյան Հայաստանը ունինք, նույնիսկ եթե անդեղ չենք ապրել ասոր, այս ունին գա, մի ժողովուրդները գուզեն գը երազեն ստանալ ադիրահուկները, որ մենք մինչև իմագույման մենք ստացանք, գը երազեն, այս է կյրդերը, այսօր, ողակից եմ, կյրդերը ադճանանչումները ստացել են, ինչպես որ մենք ստացել ենք, չէ, դրա համար, մենք ամագար չունեինք և դրա համար Արցախի պատերազմի ազատամարտիկները տեկտեմբերի 17-ը 2004 որոշեցին Շուշիում կազմակերպել, մշակել Արևմտյան Հայաստանի հայության ազգային խորհուրդ։ Այո, սա փաստ է, ուրեմն մենք այստեղ եկածներ չենք պատ ատպես կատարվեցավ և ատպես բանայցավ։ Ատ ազգային խորհուրդը գաշխատի տարբեր սևով, գաշխատի ներքին կարգով, կոնֆերանսները կազմակերպելով, հայտարարությունը բնելով, տարբեր աշխատանքները, արտաքին կարգով մագի թիմաց և պետությունների թիմաց, ներկայացնելով Արևմտյան Հայաստանի հարսը։ Արևմտյան Հայաստանի հարսը այսօր գտնվի տարբեր պետությունների մոտ, մեծ պետությունների մասին է խոսքը։ Մենք գխոսինք այստեղ Ռուսաստանի մասին, գխոսինք Ամերիկայի մասին, գխոսինք Եվրոպայի մասին, բոլորը գիտեն։ Եվ որպեսի պաշտպանվի ատ մագարդակը, ատ տետական մագարդակը, անցյալ տարի 2016
Մայիսին իննին ընդունեցինք մեր սահմանադրություն, Արմենիան Հայաստանի սահմանադրություն։ Որովհետև առանց սահմանադրությունը, մեր պետականությունը ոտքը չունի քալելու համար, ճիշտ քալելու համար։ Ինչպես կազմակերպեցին այդ աշխատանքները, որպեսի Արմենիան Հայաստանի կողմեն ընդունվի սահմանադրություն։ Ազգային խորհրդից հետո 2011-ին մշակեցին կառավարություն։ Այո, մշակեցին Արմենիան Հայաստանի կառավարություն։ Արմենիան Հայաստանի կառավարություն, որպես գործադիր մարմինը, պետք է շարունակեր և պնդասներ այդ աշխատանքները, որ ազգային խորհուրդը սկսավ։ Բայց մեկ բան պակաս էր։ Մենք ժողովուրդ, մեր ժողովուրդը պետք ունենք։ Առանց մեր ժողովուրդը ինչ որ գնենք, անիմաստ է։ Անիմաստով կազմակերպեցինք ընտրությունները։ Մոտ 17,000 հույթայրուր հոգի մասնակցեցին 41 պետության կողմեն այդ ընտրությունները, որպեսի ոտքի դնենք ազգային ժողով, որպեսի ունենան պատգամավորներ և այդ օրենսդիր մարմինը ստեղծվի մեր մոտ և այդ աշխատանքը շարունակվի ավելի մոտիկ ժողովրդի։ Այդ է մեր խնդիրը։ Մեր ժողովուրդը գա և չի գա։ Գա, հայրենիքը գա և չի գա։ Ժողովուրդը գա և չի գա։ Ինչու չի գա։ Որովհետև մենք ենք մեղավոր։ Ժողովուրդի ժողովուրդ չէ մեղավոր։ Մենք պետք է աշխատանք տանենք, պետք է քանք մինչև այստեղ Բերուտ, Հայգազյան համալսարանում, ցեզի դերեկացնենք ինչ աշխատանքները կկատարվեն աշխարհի դիմաց, և որ մեր մասին չի խոսվի, ադալված չէ իրականության։ Որ մեր մասին մեծ պրոպագանդները չնեն, ադալված չէ։ Դեսանք քյուրդերուն համար, քյուրդերի պրոպագանդը, քյուրդերու պրոպագանդը շատ ուժ եղ աշխատի, բայց տեսանք, որ քյուրդերը չեն գնահատվել իրենց նպատակը։ Մենք մնալով ամանկային կարգավիճակի վրա, մնալով կազմակերպությունի կարգավիճակի վրա, մենք ոչ մի դեպք չենք գնահատվել։ Պետությունները մեզի կթիմեն։ Գսեն մեզի, դուք ուր եք, հարցեր կան ձեզի հետ կապված, ով ցեզի կներկայացնե։ Որին հետ մենք պիտի խոսինք այդ հարցերը լուծելու համար։ Հիմա, ինչու մեր գլուխի մեջ անցավ այդ պարտականությունը, որ մենք իբր թե պետք է ներկայացնենք Արմենիան Հայաստանը, Արմենիան Հայաստանի ժողովուրդը և մտնենք այդ քաղաքական դաշտի մեջ։ Ըսից էր Արսախյան պատերազմը մեզի աշկը բացեց, որ ինչ կատարվեցավ, մենք ասկացանք, ինչ կրնանքներ և ինչպես կրնանքներ, ասկացանք, ինչ տեսակ ժողովուրդ ենք, ամեն էլ լավը ասկացանք և ամեն էլ վատը ասկացանք մեր ժողովուրդի կողմը։ Եվ մենք կրնանք ասել իսկապես, հայը և մանավանդ Արմենիան Հայաստանի հայը, դուժված հայը, դուժված ժողովուրդ մնեն և լավ ժողովուրդ մնեն։ Իր պաները ունի, այս լավ ժողովուրդ մնեն։ Եվ ադի մաստով, եթե լավ ժողովուրդ է հայը, Արմենիան Հայաստանի հայը, ինքը իր ավունք ունի ամեն էն լավը ունենալ։ Եվ ամեն էն լավը իրեն համար ինչ է, համագարկ է, պետական համագարտն է, որովհետև այդ նույն պետական համագարտն է, որ վաղը մյուսօր պիտի իր կամավորները խրգե Արմենիան Հայաստանի մեջ։ Որովհետև ամեն ինչ կփոխվի, ինչպես որ կտեսնանք, մի մտածեք, պետություններ կան, որ պարտականություն ունին Արմենիան Հայաստանի իրավունքները վերականգնելու, և մենք մեր կողմեն պետք է այդ աշխատանքը տանենք, որպեսի այդ պետությունները դիգում կայնեն մեզի։ Մա պիտեսեք, Արմենակ նորեն պիտի ավադաս մյուսներով վրա,
չեմ արդես չեմ մտան մոտիկանալ խնդիր արդես չեմ մոտիկան չեմ ասել բանացությունների խնդիրը այստեղ մենք պետք է եւ գնստինք պետությունների հետ խոսենք մեր իրավունքները կներկայացնենք եւ արդես է եւ մինակ չեն քրդերը կան այս ուրիշ ժողովուրդներ ազգան Ինա քրդերը չի կան, որ ուզեն իրենց ինքնավորոշման իրավունքը ճանաչվի։ Այս մեր գոմեն ճանաչված է։ Սա ուզեմ ասել։ Այս է Արցախի ժողովուրդը, ինչքան կչարչարվի, որպեսի քոնե ճանաչման նստանան։ Այս ես ձեզի եսի և նորեն կը մատը կտնեմ վրա, որ Արցախի ժողովուրդի ինքնավորոշման իրավունքը չի կրնայստանա ուրիշների գողմեն, որովհետև Արցախը Արևմտյան Հայաստանի մաս է դազմել եւ արդեն ինքը ստացել է այդ բոլոր ճանաչումները, նոր բան չէ եւ երկու անգամ չես ստանա, մեկ անգամ ստանաս։ Եվ մենք մեր ազգային ժողովը կազմակերպեցինք, ընդրվել ժողովուրդը ընդրվեցավ 64 պատգամավորներ, որ այդ պատգամավորները գաշխատին օրենքները պատրաստելու են։ Շատ օրենքներ կան մեր մոտ, որովհետև կուզենք, որ ամեն ինչ կարգավորված լինի։ Մանավանդ, ինչ որ կապված է զինվորականը, ինչ որ կապված է ռազմականը։ Հիմա ես չեմ տակցելու, երբ պարզ կխոսեմ։ Եվ աշխարհի դիմաց այդ տեսակը խոսիմ, եւ մագին մեջ նա այդ տեսակը խոսիմ, որ Արևմտյան Հայաստանի հայությունը իրավունք ունի իրեն ինքնապաշտպանության ուժերը ոտքի դնելու եւ կպաշտպանեն այդ երկը։ Եվ Երևան որ իսկապես պետք է։ Բայց է Գամշկի մեր եղբայրները ինչ վիճակի մեջ էին, եթե մենք 4 տարի առաջ չէինք հերթարանդել Եվ այդ թաղապարը չենք տվել իրենց մեջ, որ անունք իրենց կազմակերպեն, ոչ մինակ հայերի, ասուրիների, սուրյանիների, բոլորը միասին իրենց կազմակերպեն, որպեսի այդ ինչ որ վտանգ դիտիկա, այդ վտանգի դիմաց դիմանա, դղաները այսօր չեն նկատի։ Բեդությունը, սուրյական բեդությունը պայմանները տրավ։ Ինչու։ Հիմա կան դղաները երիտասարդները պետք է երթան Շվեդը, Եվրոպա, Ամերիկա կամ ուրիշը, կամ պիտի մնան։ Անոնք մնալու համար ինչ ասին, ասին մենք չենք ուզեր կոնցերտան, չենք ուզեր ամիջավես ուրիշ դերերտան, ուզենք մնալ ջեզիրը։ Որպեսի մնան ջեզիրը, կարգավորեցինք մեկ հատ զինվորական ակադեմիան կառավարության հետ, որպեսի ժողովուրդը երիտասարդները կան, բարաբեն, ուժեղանան իրենց, եւ արդեն անոն կարողանան եւ մնան, եւ պաշտպանել մեր տաղերը։ Ակադեմիան այսօր շենքը, տարածքը երիտասարդները կոնտրոլ ունի։ Ինչ ուզեմ ասեմ, լավ չէ, ինչ որ կդադարվի, Եթե գուզենք մենք ամիջավես մեր երեխաները պաշտպանենք, մեր տարածքները պաշտպանենք, մեր դպրոցները, ամեն ինչ ճիշտ է, ուրիշ ձև չի կա։ Այս ով պիտի երթա, ով պիտի խոսի եւ ինչպես պիտի խոսի։ Այդի խնդիր։ Անշուշտ շատ բաներ ունիմ նորեն ցեզի բացատրելու, ես փորձեցի Ադես ներկայացնեմ կարևոր վերնակիրները։ Եթե գանձատարնանք մեկ վարկան Բաթումի պայմանագրի վրա, ես գիտեմ Ադես, գիտեմ ավելի էշտ է։ Նայեց է, սա այստեղ Երևանի հանրապետությունն է, որ ունիսի 4-ը Երևանի կառավարություն ստորագրեց Բաթումում թուրքերին։
Ադիմաստով Ադրբեջանը որոշեց ինքը հայտարարել Զանգեզուրը մերն է, Սևանի գերսը մերն է եւ այլն։ Այս եթե մենք ընդունենք սա, մենք ընդունենք, որ Արցախը վաղամիսոր չկա։ Դրա համար հայտարարեմ ձեզին, կգոչեմ ձեզին, մենք չընդունենք սա այդ բանը։ Եվ չսկսենք հայուրանակները ընդնել։ Մենք միասին ընենք ռուսական դեկրետի հայուրանակը նշենք կադրի։ Միասին նշենք։ Այս ոչ պատումի պայմանագիրը։ Հիմա, Արևելյան Հայաստանի սահմանը կտեսնանք այստեղ։ Մենք Արևելյան Հայաստանի կառավարությունը որոշեցինք հունիսին 26-ին վավերացնել Ցևրի պայմանագիրը եւ վավերացուցինք ազատ պետքի դերակատարությունը։ Եվ եթե գահաշվեք օդված 65-ը նշված է Քրդիստանի հետ կապված, որ քրդերը մեկ տարի ունին, երբ արդեն Ցևրը պայմանագիրը ուժի մեջ է, հայտարարել, որ իրենց անկախությունը։ Եթե գնայեք հունիսին 26-ից մինչև սեպտեմբերը 25-ը 2017-ը գնե մեկ տարի 3 ամիս։ Մեկ տարի 3 ամիս հետո քրդերը հայտարարեցին իրենց ինքնավորոշման իրավունքը եւ անկախությունը։ Գագունի մեզի հետ տանկարչում։ Անոնք որ Ցևրը դարտան եւ գրագիրեն ցեզի 433 օդվազները դարտան, շատ կարևոր է, պիտի 65 օդվազը դարտան եւ ամեն ինչ նշված նշված է մեջը, ինչ որ կկատարվի հիմա։ Դրա համար ադեսով ես կուզեի ոչ ամփոփել մեր այսօրվան կրկարմանը, բայց կուզեի բացեմ կրկարմանը հարցերի վրա, եթե կարելի է, շնորհակալություն։